Ուզում եմ ասեք, թե այսօր ինչու եք եկել կառավարություն, ինչ սպասելիքներ ունեք։ Ուրեմն անցած անգամ որ եկել ենք հավաքվել ենք, ստորագրահավաք եղավ, այդ ստորագրությունները հանձնել են նրանց։ Հիմա այսօր պիտի պատասխանը տան։ Ասենք որ մենք ստորագրության ամեն մեկ իր ստորագրությունը հարկային կոդը նշած է, տվել են որ համաձայն չեն այս օրենքին։ Հիմա տեսնենք ինչ պատասխան կտան կառավարությունից։ Ինչ եք սպասում, ինչ պատասխան կտան։ Ես հուսով եմ գոնե այդ թղթաբանությունը հանեն, էլի մանավանդ եկե նկարել եք շուկան, դե լրատվամիջոցներ լավ հին ապրանքները էլի գոնե դրանք լրիվ ամոթել է էլի դրան ինչ թուղթ, ինչ բան։ Եթե չստանաք ձեր ուզած պատասխանը, ինչ եք պատրաստվում անել, ինչ է սպասվում։ Ամեն մեկը պետք է արդեն, եթե որ քանի որ սենց մեր ազգը սենց է, ամեն մեկը բույսը դրել է, ես ինչ ուրիշ տեղը գնա, գնան ինչ կլնի կլնի, չէ, եթե տենց է, մեկը ուրիշ արը պետք է գնա։ Օրինակ, նորից դուրս կգաք փողոց պայքարելու։ Եթե նորմալ կազմակերպված լինի, այսինքն հիմա նորմալ կազմակերպված չի։ Չէ։ Ի՞նչն է պատճառը, ինչու ձեզ։ Երևի հիասթափված, ինձ թվում է հիասթափվել են, ասում են հոշիմանը չի լինի։ Նիկոլը ոնց ասեց, անցկացնում է գնա, ասենք, ես չեն հասկանում, որ պայքարում ենք մեր բանի համար, մեր իրավունքների համար պայքարում ենք, ու արդյունք կհասնենք էլի։ Ամեն դեպքում հույս ունեք, չէ՞։ Ես հույս ունեմ, ես միշտ հույս ունեմ, որ լավ կլինի։ Նորմալ կլինի, ասենք, չեմ հիասթափվում երբեք։ Օրինակ, այսքան ժամանակվա ընթացքում ինչ որ փոփոխություն եղել է, շատ, որովհետև բազմիցս դուրս եք եկել փողոց, կառավարություն եք եկել։ Մեր շուկայում, օրինակ, ուզում էին ապրիլի 1-ից մեր կասավիները փոխեն, բայց այն դեպքում այդ կասավիները էլի նոր, այս վերջի սերունդի կասավիներ են, նույն գործը անում ոնց էր, ինչ որ մեկը էլի բերել էր բիզնեսը ուզում ան, 70,000 ուզում էր մեր վրա վաճառել։ Ձեր լրատվամիջոցները որ ճիշտ մեկնաբանեցին, բանարեցին, մի տարով հետաձգեցին, հետո էլի առաջընթաց։ Բացի դրանից այլ առաջընթաց չունեք, օրինակ առևտրի շատացում, փոփոխում։ Առևտրը նույն ձևի ոնց էր հունվարին էլ չի լավացել։ Երկրի վիճակի հետ կապված չկա ոչ։ Լիքը ահագին բաներ փակում են, օրինակ այսօր էլի, այս մայիսի 1-ից մեր շուկայից էլի մի հոգի էլ է դուրս գալիս անաձեռներից։ Նույն պատճառով, որ առևտուր չկա։ Առևտուր չկա, ասում է, գալիս եմ տեղը թոշակառու մարդ, ասում է, գալիս եմ տեղի փողը տալիս եմ, ամսվա կեսն էլ չեմ կարիս գործի, անձրևը բան եղանակներ, թողում հելնում էլ։ Մայիսի 15-ին, պարոն Վարդանյան։